Կանգառները սպասարկող ընկերության կողմից նախատեսված 40 էլեկտրոնային չվացուցակի սարքավորման փոխարեն ներկրվել է 42 սարքավորում։ Խնդրեմ ուշադրություն էկրաններին, այստեղ նաև հարթակ է ստեղծված այս համակարգը տեղադրման գործընթացը կառավարելու համար։ Սարքավորումներից 35-ը արդեն իսկ տեղադրված են և գործում են։ Մի քանիսը ներկայացնեմ։ Երեք վարչական շրջաններում է տեղադրված էլեկտրոնային չվացուցակի սարքավորումները։ Այս պահին, ինչպես ասեցի, 35-ն են, մինչև տարեվերջ բոլորը կտեղադրվեն։ Շնորհակալ եմ, պարոն Մանուկյան, ինչպես եւ խոստացել էինք, սիրելի երևանցիներ, երևանյան կանգառներում արդեն հայտնվում են էլեկտրոնային չվացուցակի էկրանները, որոնք որ ցույց են տալիս, թե մեր հանրային տրանսպորտը քանի րոպեից է մասնավորապես մոտենալու հենց այդ տվյալ կանգառին։